Դիլիջանում օգոստոսի 15-ին հայկական մշակույթը հնարավոր էր տեսնել, լսել, համտեսել ու սեփական ձեռքերով ստեղծել։ Երաժշտություն, ազգային արհեստներ, տեղական բրենդներ ու հայկական խոհանոց մեկ տարածքում։ Դիլիջանում առաջին անգամ անցկացվեց Արմաթ ֆեստը։ Փառատոնի անվանումը պատահական չէր ընտրված, Արմաթն այստեղ կապ էր անցյալի ու ներկայի, ավանդույթի ու ժամանակակից մշակույթի միջև։ Արմաթ ֆեստը դա Green Rock-ի նախաձեռնություն է, որը ստեղծել ենք դրա համար, որ Դիլիջանը ոչ միայն դա սիրուն բնություն է, լավ վայր է, այլ այստեղ երաժշտություն, մշակույթ։ Արմաթ բառը ինքնուրույն այտենց ինքնույս բառ չէր, մենք վերցրեցինք, որ ցույց տանք արմատները միայն դա այն պատմությունները չի, բայց նա նաև հետաքրքիր կարող է հետաքրքիր, սիրուն, գեղեցիկ, դրա համար արեցինք ամեն ինչ, որ հիմա երիտասարդները երաժշտությունն էլ ինքնույն միայն արտասահմանյան երաժշտություն չի, դա հայկական, փորձել ենք հայկական արվեստը, մշակույթը ցույց տանք այստեղ։ Սա սկիզբն է, մենք փորձելու ենք անել ամեն ինչ, որ մյուս տարի ինքը լինի ավելի հետաքրքիր, ավելի մեծ, ավելի շքեղ։ Ավանդական արհեստներից մինչև ժամանակակից հայկական դիզայն, փառատոնի տարածքում ներկայացված էին տեղական բրենդներ ու արտադրողներ։ Այստեղ այցելուները կարող էին համտեսել ինչպես ավանդական, այնպես էլ ժամանակակից հայկական խոհանոցի ուտեստները։ Արմատի առանձնահատուկ հատվածներից մեկը հայկական ավանդական արհեստներին նվիրված վարպետության դասերն էին։ Որդան Կարմիրի եւ ազգային տեխնիկագործության դասերի շուրջ այցելուների թիվն այնքան մեծ էր, որ մասնակիցների թիվն անցել էր 100-ը։ Այսօր մենք ներկայացրել ենք մի քանի վարպետաց դասեր, որոնք նաև թեմատիկ էին, այսինքն ազգային էին, մեծերի եւ փոքրերի համար։ Ներկայացրել ենք Որդան Կարմիրով վարպետաց դասեր մեծահասակների համար, տեխնիկագործություն մեծահասակների համար։ Շատ զարմացած ենք, որտեղ չէինք սպասում, որ ազգայինի թեման այսքան հետաքրքրում է մարդկանց։ Իհարկե շատ ուրախալի փաստ է։ Մենք 100-ից ավել մասնակից ունենք երկու տարբեր զոնաներում մեծերի եւ փոքրերի համար։ Փառատոնի անցկացումը Դիլիջանում նաև քաղաքի որպես զբոսաշրջային եւ մշակութային ուղղության զարգացման համատեքստում է։ Green Rock-ի նախաձեռնությամբ անցկացված միջոցառումը կազմակերպվել էր նորաբաց Villa 3 Community Hub-ի հարևանությամբ բազմաֆունկցիոնալ համալիրի ապագա համերգասրահի տարածքում։ Դիլիջանում արդեն մի քանի ամիս ապրող Արտեմ Իզացիպինի համար քաղաքի գրավչությունը միայն իր սիրելի բնությունն ու լեռները չեն։ Նա այստեղ վայելում է նաև մշակութային կյանքն ու այն համայնքը, որն ամեն օր նոր մարդկանց ու գաղափարների է միավորում։ Живу несколько месяцев в Дилижане. Արդեն մի քանի ամիս է ապրում եմ Դիլիջանում։ Ես ինքս լեռներում եմ ծնվել։ Շատ եմ սիրում լեռները։ Դրա համար էլ Դիլիջանն ինձ շատ է գրավում։ Peoples-ում շատ հարմար ու հետաքրքիր համայնք է ձևավորվել։ Տարբեր ոլորտներով զբաղվող մարդիկ են ապրում։ Շփվում ենք, փորձ ու գաղափարներ ենք փոխանակում։ Իսկ Villa 3-ում աշխատանքի համար ամեն ինչ կա։ Հարմար coworking, գեղեցիկ ու ոճային միջավայր։ Ընդհանուր առմամբ այստեղ ամեն ինչ շատ հարմարավետ է։ Великолепно, эстетично, да. Բեմում իրար հաջորդեցին Գարիկն ու Սոնան Լավելի բենդը, Միքայել Ոսկանյանն ու իր ընկերները։ Այսպես ավարտվեց առաջին Արմաթ ֆեստը հաջորդ տարի վերադառնալու խոստումով։